Գազամատակարարման խափանման եւ էլեկտրաէներգիայի հովարային անջատումների պատճառով փակված են մնում ուսումնական հաստատությունները, սակայն հաշվի առնելով մարզական պարապմունքների առանձնահատկությունները եւ համագործակցելով նախարարության սպորտի վարչության հետ, պարապմունքների գրաֆիկում փոփոխություն է կատարվել։ Մարզումներն անցկացվում են օրվա ավելի տաք ցերեկային ժամերին, նաեւ հաշվի առնվել սոցիալական բաղադրիչը։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, մենք նաեւ կքչացրել ենք ծանրաբեռնվածության աստիճանը, եթե Mici շրջափակումը մենք պարապմունքները անց ենք ասում 1.5-2 ժամ ամեն պարապմունքը, ապա մենք հիմա բավարարում ենք 1 ժամով եւ շաբաթվա մեջ ընդամենը 1 անգամ ենք անում 1.5 ժամ պարապմունք։ Չի նվազել սակայն Կիոկուշին կարատեի պարապմունքների ինտենսիվությունը, գրեթե ամեն օր երեխաները գալիս են մարզումների, որպեսզի նրանք չկորցնեն իրենց մարզական վիճակը եւ հետագայում կարողանանք ելի ինչպես 14 տարի շարունակ, այդպես կարողանանք բարձր պահենք մեր Արցախի մարզիկների եւ մեր ֆեդերացիայի պատիվը միջազգային տարբեր առաջնություններում։ Շրջափակման պատճառով շատ մրցումներ, նաեւ գոտու որակավորման քննությունները չեն անցկացվել, իսկ լավագույն մարզիկները զրկվել են դեկտեմբերին 2, իսկ հունվարին 1 մարզական միջոցառման մասնակցելու հնարավորությունից։ Մարզիչները չեն հուսահատվում եւ շարունակում են պարապմունքները, հուսով, որ կբացվի սահմանը։ Մարզիկների առումով բոլորը դա հասկացել են եւ պատրաստվում են շատ լուրջ, վերաբերվում են այս հարցին շատ լուրջ։ Խոչընդոտը կասեի ամենաշատը տրանսպորտի միջոցն է, երեխաները նախապես դուրս են գալիս տնից, որովհետեւ քաղաքի տարբեր մասերից են գալիս պարապմունքի եւ այդ տրանսպորտի պահով մի քիչ դժվար է երեխաների համար հեռուտեղ Այո, հերթից գալը եւ պարապմունքից հետո արդեն հոգնած նորից նույնպես ոտքով գնալ։ Տարեվերջին սպասվում է Կիոկուշին կարատեի ամենակարևոր միջոցառումը, աշխարհի առաջնությունը, որին պետք է մասնակցեն ուժեղագույնները։ Արցախցի մարզիկները պատրաստվում են։ Չնայած այս պայմաններին, ծանր պայմաններին, պարապմունքները շարունակվում է ավելի ուժեղ, քան մինչև այս բլոկադա լինելը, որովհետեւ կամքի ուժը ու ավելի դիմասկունությունը հիմա ավելի շատ է պետք ու ավելի շատ է զգացվում, հատկապես հենց մեր մարզիչների ու մարզիկների մոտ։ Մարզիչ Արուշանյանը պատմում է, որ շրջափակման պատճառով չեղարկվել են հունվարի 13-ից 21-ը Լեհաստանում, Ավստրիայում եւ Չիլիում նախատեսված իր 3 սեմինար պարապմունքները։ Ֆեդերացիաների հետ պայմանավորվել ենք, որ շրջափակումը բացվելուց հետո անպայման այդ միջոցառումները անց ենք անցնելու Եվ իմ մեսեջը իրանք ընդունեցին եւ սկսեցին տարածելը, որ իրականում ինչ է կատարվում Արցախում եւ միջազգային կարատեի մասշտաբով միջազգային որոշ չափի կարողացել ենք հասնել աշխարհին, որ իրականությունը ինչպիսին է։ Մարտի սկզբին նախատեսվում է Կիոկուշին կարատեի միջազգային առաջնություն Վրաստանում։ Ֆեդերացիան ամենայն պատասխանատվությամբ է պատրաստվում միջոցառմանը եւ արդեն իսկ հայտնի են, թե ովքեր են համալրելու հավաքականը եւ Վրաստան մեկնելու, եթե միջանցքը բացվի։ Մեզ սպասում են շատ մրցումներ, որին պիտի էլի պատվով ներկայացնենք մեր թիմը ու մեր դրոշը էլի բարձր պահենք։ Համարում ենք, որ մենք պայքարում ենք հանուն Արցախի, հանուն մեր ապագայի եւ հանուն Արցախի հայկականության։ Գոհար Ռուստամյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլա Ռատվական։